Դերասանուհի Ագնեսա Շահնազարյանն Instagram-ի ռեջիստրի հատվածում լուսանկարեր հավաքել ցույց տալով իր շքեղ ծաղկեփունջը։ Նա չի բացահայտել, թե ում կողմից է այն ստացել, սակայն տպավորությունը, որ դերասանուհու կյանքում կարծես թե փոփոխություն կա։ Հավելենք, որ վերջերս դերասանուհին խոստովանել է, որ բաժանվել է ամուսնուց։ Ծնողների անառողջ հարաբերություններն ավելի վատ կանդրադառնային երեխայի կյանքի վրա։ Նա չպետք է մեծանար անառողջ մտնոլորտում։ Դանիելը շփվում է հայրիկի ծնողների հորաքույրերի հետ։ Իմ տղան գիտակցում է, որ ոչ մի սարսափելի բան չկա, երբ հայրիկն ու մայրիկն առանձին են ապրում, անկեղծ խոստովանել էր դերասանուհին։ Նշենք, որ տևական դադարից հետո Ագնեսան գրքին վերադարձել է հեռուստաէկրաններ։ Այս պահին նա նկարահանվում է ամեն տարի Գարդանը հեռուստասերիալում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։